Այն որ Ռաֆի եղբոր ընկերու անունը Էլլա է, դա համընկնում է, թե իրականում հենց Էլլան է։ Ամենայն հավանականությամբ երևի թե դա հենց Էլլան է, քանի որ քիչ հավանական է, որ այդպիսի համընկնում պատահական լիներ։ Ամենայն հավանականությամբ հեռուստասերիալում կտեսնենք նոր զարգացումներ, նոր մտքեր և չի բացառում նաև նոր կերպարային գծեր։ Դե ինչ, հետևենք հեռուստասերիալի զարգացումներին այդ ամենը իմանալու համար։